Նիկոլը ստեղծեց մթնոլորտ, որում ամենավատ որակները դուրս եկան բեմ, դուրս եկան մակերես, եւ որում ամենավեհ որակները ճնշվեցին եւ գնացին ներքեւ։ Եւ հենց այդ պատճառով է իրականում, երբ որ մենք նայում ենք ռազմական, օրինակ, ամբողջ գործերի մեջ, հա, ինչն էր ամենակարևորը յուրաքանչյուր հրամանատարի համար։ Ոչ միայն, որ ինքը ճիշտ ստրատեգիաներ մտածի, թե ինչպես է ինքը այստեղ հակադարձելու այս հարվածին եւ այլն։ Ոչ, առաջին հերթին, որ իր սրտում լինի այնքան արիություն, այնքան խիզախության եւ քաջության պատրաստակամություն, որպեսզի պետք եղած ժամանակ նա կարողանա ամենակարևոր բանը անի՝ ոգևորի մյուսներին, ոգեշնչի եւ վարակի իր արիությամբ։ Իսկ երբ որ գլխավոր հրամանատարը վախկոտ էր, ապա պարզ էր, որ հենց վախկոտությամբ վարակեց բոլորին, եւ փաստացի 20 թվականից ի վեր մենք այդ վախկոտության մթնոլորտից դուրս չենք եկել։ Ազգովի։